Հիսուս Քրիստոսի անունով ողջունենք յուրաքանչյուրդ սիրելի քույրեր եւ եղբայրներ եւ Աստծո փառք կտանք, որ այս պահվան մեջ յուրաքանչյուրս այստեղ ենք։ Այս Պորտյան օրվան մեջ, այս Եզակի օրվան մեջ, այս դոն դարձած օրվան մեջ, եկեղեցվո ծնունդ առած օրվան մեջ ողջունեմ յուրաքանչյուրդ ձեր ետնավոր հորը դանը մեջ։ Եկեք սիրներ հոդանգայս Դերունական աղոթքով սկսենք մեր պաշտոնը։ Օրդյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հավաքված ենք անգամ եւս մեր դերը բաշխելու եւ հավաքված ենք այնպիսի օրվան մեջ, որ Եզակի է եկեղեցի կյանքի մեջ։ Այսօր այն օրն է, ուր Քրիստոսի եկեղեցին հիմնվեցավ սիրելիներ։ Եվ այսօր յուրաքանչյուրս այստեղ ենք սիրելիներ հնազանդելով Աստծո պատվերին, որ գսե մեկտեղ հավաքվելը մի թողոք։ Եվ ամեն մեկ Աստծո պատվեր կատարելու մեջ գա օրհնություն սիրելիներ։ Եվ այս մեծ օրհնությունը այսքեց 2000 տարիներ առաջ վայելեցին Հիսուս Քրիստոսի հետևորդները, առաքյալները եւ 120-ը, որոնք Տեր Հիսուս պատվերին հնազանդելով Երուսաղեմեն մի շարժիկ, մինչև որ վերել զորություն առնենք։ Խոսքը, որ Հիսուս ըսավ սիրելիներ ամուր բռնեցին։ Առաքյալները եւ 120-ը, որ միասին էին, այս խոստումը ամուր բռնեցին, որովհետեւ գիտեին, որ այս խոստումը դվողը հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոս է։ Գիտեին, որ այս խոստումի մեջ գա զորություն։ Գիտեին, որ գա քերբնական բանը։ Եւ այդ քերբնական երևույթը ուրիշ բան չէր, եթե ոչ եկեղեցին ծնունդը, որոնց բդուրներն ենք մենք այսօր։ Փառքը լա սիրելիներ, որ հոգին կենդանի է, հոգին ներկա է։ Եվ ստեղծագործության առաջին օրեն Սուրբ Հոգին գա սիրելիներ։ Եվ որ առաջ շատ լավ գեիշեք, երբ պատկամապեր եղբայրը ասավ, եթե մենք Սուրբ Հոգին մասին պիտի խոսենք, Աստվածաշունչը ծննդոցեր մինչև հայտնություն Սուրբ Հոգի մասին մեզի կվերայե եւ կխոսի։ Բանանք ծննդոց առաջին համարները եւ կտեսնենք, որ Աստծո Հոգին ճուրերուն վրա կորներ։ Անցնենք հայտնություն, վերջին գլուխ եւ վերջին խոսքերը Հովհաննես առաքյալին եւ կտեսնենք այնտեղ դարձյալ ոչ կա յուրաքանչյուրիս, որ անոր ծարավ է թող կա եւ ծրի առնե, թող կա եւ լեցվի Սուրբ։ Փառքը լա, որ Դերը իր խոստումին համաձայն այս 10 օրերը մեզ յուրաքանչյուրս այցելեց, մեզ յուրաքանչյուրիս գաստուրեց, հաստատեց եւ մենք այսօր կհավատանք, որ նույն հոգին մեր մեջ ներկա է, նույն հոգին մեր մեջ պիտի գործե, նույն հոգին մեզի զորություն եւ կարողություն պիտի դա շարունակելու Աստծո գործը, որովհետեւ ես եւ դուն Տիրոջ պաշտոնյաներն ենք, ես եւ դուն Տիրոջ դեսպաններն ենք։ Անորամար եկեք սկսենք մեր բարապանությունը եւ ասենք, որ
ով հայր, ահակու ժողովուրդը այս օրերուն ու արջել կեցած է երախտակինությամբ, այս օրերուն ու արջել կեցած է ծնծությամբ, որովհետև թուն կենտանի ես, հզոր ես և հեպ հանագին զորավետը անես։ Սիրտս պատրաստ է ով Աստված, այս բառվան մեջ իմ սիրտս պատրաստ է դեր, քեզի փառապանելու, քեզի մեծարելու, քեզի գոհություն եւ շնորհակալություն հայտնելու, որտուն ինձի փրկելով միան գանք չավիր, հայր խոստումի համացայն ինձի որ չցկեցի, Սուրբ Հոգին գրգեցի եւ այդ հոգիդ ես իմ մեջս գտնունիմ։ Այս օրը ինձի համար դոն է սիրելներ, յուրաքանչյուրիս համար դոն է եւ եկեղեցին համար մեծ խնջույք եւ մեծ դոն է։ Դոն է ծնծության։ Շնորհակալ ենք Տեր։ Yeah.
Եվ օրը 24 ժամ, եւ ալելույա նշման չէ, եթե ոչ գեցե դերը։ Օրվա ամեն մեկ ժամվան համար գարժե, որ մեր անձը պարապանե մեր Աստվածը։ Որովհետև մեր Աստվածը նույնիսկ մենք քնացած ադենից մեզի հոգ կտանես։ Աստված եթե իր հրամանը չարձակե, թուն քնացած կմնաս։ Ես քնացած կմնամ, բայց Աստված սկանչելի է։ Նույնիսկ մեր քնացած ադենը մեզի հոգ կտա։ Պարապանենք մեր Աստվածը սիրելիներ, ընթերցելով 104-րդ Սաղմոսը։ Անհոր եւ որդու եւ օգնին սրտու ամեն։ Օրհնե դերը ով իմ անձս, ով դեր իմ Աստվածս, թուն խիստ մեծ ես։ Ամեն։ Բարք ու վայելչություն հակածես, լույսը հանդերձի պես կհագնիս, երկինքը բարակույրի պես կդարածես։ Անիկա իր վերնադունները չուրերուն վրա գշինե, ամբերը իրեն գարկ կնե, հովին թևերուն վրա գբդդի, իր հրեշտակները հոգիներ գնե ու իր բաշտոնյաները գրագի ոնց, իր բաշտոնյաները գրագի ոնց։ Անիկա իր վերնադունեն լերները գչրե, ու կործերուտ բդուղեն երգիր գգշտանա ով դեր, որ չապ շատ են ու կործերը, որոնք բոլորը իմաստությունով էր։ Երգիրը լեցված է քո ստեղծածներով։ Հալելույա։ Ամենքը քեզի կսպասեն։ Այո։ Ամենքը քեզի կսպասեն ով դեր։ Որբեսի իրենց գերագույն ժամանակին դաս։ Թուն անոնց կուդաս ու անոնք գահավաքեն։ Այո։ Ձերքդ կպանաս ու փառությունով կգշտանան։ Հալելույա։ Հոգիդ կղրգես ու անոնք կստեղծվին ու երկրին երեսը կնորոգես։ Այո։ Դերը իր կործերուն վրա թող ուրախանա։ Տիրոջը պիտի երգեն բոլոր կյանքիս մեջ, Սաղմոս պիտի ասեն իմ Աստծուից, քանի որ ողջ է։ Անոր վրայով իմ մտածությունս քաղցր պիտի ըլլա, ես Տիրոջմով պիտի ուրախանամ։ Ես Տիրոջմովս պիտի ցնծամ։ Ես իմ Տիրոջս անունը պիտի քովերքեմ, պիտի մեծարեմ, պիտի հարապանեմ։ Ամեն։ Արժանի է։ Ով
Պատրաստ ես այդ գրագը ընդունելու նաև պատրաստ լինելաս փոխվելու սիրելի, որովհետև այդ գրագը քեզի չձգեր ինչ որ թուն նույն էիր, այս գրագը քեզի կփոխի, այս գրագը ինձի կփոխի, չի գնար ըլալ որ ես Սուրբ Օքին գրագը խնդրեմ եւ մնամ նույնը, եթե Սուրբ Օքին գրագը պատրաստ ես ընդունելու, թուն պիտի սորվիս ներել, պիտի սորվիս սիրել, պիտի սորվիս համբերել, պիտի սորվիս աղոթել եւ ինչ որ դերը գուզե որ դու կյանքիդ մեջ ընես, անիկա ընելու պատրաստ անես։ Այնպես որ լուրջ պատասխանատվություն է սիրելն եւ մարդահրավեր եւ ասի առաջը սինորեն գսեմ Սուրբ Օքին ընդունելը զորավոր մարդու գործ է։ Եգուր այսօր ես եւ դու յուրաքանչյուրս Աստծո հզոր զավակները տա իր հոգին գործը ընդունելով մեր կյանքի մեջ, որովհետեւ ասենք Դավիթի նման, որ երբ Սուրբ Օքին մեջ գործ է, երկեմ Դավիթի նման, գլսեմ Սամուելի նման, կներեմ Հովսեփի նման, կսիրեմ Հիսուսի նման։ Սուրբ Օքին մեջ գործ է, երկեմ Դավիթի նման, Սուրբ Օքին մեջ գործ է, երկեմ Դավիթի նման։ Yeah.
Սուրբ ոգին այս անձնավորություններում մեջ գործեր ծիրերներ, մեծամեծ գործեր արին։ Դավիթ քնարը գարներ և Սաղումին գով երթար, և չար ոգիները Սաղումին հայրանային։ Դավիթ և Սուրբ ոգին իր մեջ գործեց, Գողիաթին դեմ գեցավ։ Դանիել երբ աղոթեց ծիրերներ Սուրբ ոգիի զորությամբ, արուստներու բերանը գոցվեցավ։ Ովսեփ երբ ներեց, Աստված փանդի մեջ են իրեն աղաղակը լսեց։ Հիսուս երբ սիրեց, գադարյալ սիրեց։ Իր կյանքը իր սիրելիներուն համար տնելու պատրաստ էր։ Դերը դա որ այս հոգին մեզ մեր յուրաքանչյուրին մեջ արգործ է։ Բիդը խնդրեմ, որ Զեկիրգույրը այս բաղան մեջ աղոտ պարսասնի Աստուծո և խնդրե, որ դիրոջ հոգին մեզ մեր յուրաքանչյուրին մեջ գործե այնպես ինչպես որ պետք է, այնպես ինչպես որ յուրաքանչյուրից գարիկն է։ Միգուցե քու ողքի քրոջդ և եղբորդ գարիկը դարբեր է, քու գարիկը դարբեր է, բայց Սուրբ ոգին ամեն գարիկ լեցնող Աստված է։ Անհոր և որդվոր և որդվոյի սրպ ամեն։ Սուրբ ոգին գշրջեր բարաբ ու անցև դեղը, որբեսի այդ բարաբը, այդ անցևը, այդ խավարը լուսավորեր և ծևի բերեր։ Հայր որդի և Սուրբ ոգի շնորհակալ ենք ով դեր, որդուն միապանությամբ կստեղծեիր, գարարչակորձեիր, շնորհակալ եմ ով Սուրբ ոգի Աստված որդուն գենթանի ես և այսօր մեր դաջարներուն դերն ես դեր, եգուր այսօր քու օրը դե ով դեր, այսօր քու հպման, հեղման, էջքի դոնն է, դեր այսօր ուզենք մեծարել կեզի, այսօր ուզենք բարձրացնել կեզի, այսօր ուզենք այս օրը դեր, բողոքության օր հրճակնի մեր կյանքի մեջ, այսօր ուզենք ամեն բարձրացած լերներ, ով դե բշրվին և պելին անգամիայն, քու զորության պտկլա, որովհետև տուն զորության հոգի ես ով դեր, եգուր այսօր քնավե մեր անցերը, եգուր այսօր լեցուր մեր դաջարները, եգուր այսօր դեր, թող չի մնա մեր անցերեն, բաժին մեր կյանքին մեջ, այնքան լեցուր քու պարքովդ, որբեսի մեզ նշույմը իսկ հոն կոյություն չունենալ։ Օգնե մեզի քու սիրովդ լեցվինք, որբեսի հորդինք և անսեր սրդերը, ով դեր սիրով լեցնենք, օգնե մեզի քու լույսովդ լեցվինք, որբեսի անլույս և խավար դեղերը լույսովդ լեցնենք, օգնե մեզի քու զորությամբ լեցվինք, որբեսի ամեն դգարացած, ամեն ինգած վերցնենք և բարձրացնենք, դեր գիտեմ որ տուն գուզես գործածել մեզ, գիտեմ որ տուն գուզես գործածել մեր եկեղեցին, գիտեմ որ տուն մեր եկեղեցվո դերն ես առաջնորդ ես, եգուր թակավոր է, եգուր ղեկավար է, եգուր ով դեր այլափոխ է, եգուր գործ է, և այսօր երևելի օրեն երևիր դեր, Իսուսի հզոր անունով գաղոթի, ամեն։ Իմ և քու բաժինդ այս բաղան մեջ միան Աստծո մեծարելն է սիրելիներ, և Աստված կգործե, և Աստված կայցել է, և Աստված գողորմի սիրելիներ։ Մենք միան այս բաղան մեջ մենք մեր անցերը սիրելիներ խոնարհեցնենք, մենք մեր անցերը ցածրենք, և Աստված իմ թող բարավորի։ Այս բաղան մեջ մեր ցայները միացնենք, երկնքի հոծ բազմության և ասենք, արժան ես պարքել որդեր, արժան ես կողերքի, արժան ես մեծարանքի դեր։ Arjaan es parkei
եւ այս ծարավը կհավատամ, որ Աստծո կահին կհասնի եւ Աստված իր կահեն օրտնության անձրևներ, օրտնության հերևներ գարցակե յուրաքանչյուր ծարաված սրտի եւ հոգի վրա։ Ով ծարավացներ Տիրոջի եկեք, ով ծարավացներ պիտի հագենաք, որովհետև խոստացողը Աստված է, որովհետև հայտարարողը ամենակարողն է, հագեցնողն է, վշտացնողն է, արադորեն դվորն է սիրեց։ Այս բաղան մեջ Տիրոջ օրհնությունները անձրևի և հեղևի նման թող տապի իր ժողովրդին վրա։ Ամեն։ Մենք սպասում ենք խոստացած վերջին ամսերներին, հավատում ենք որ կարար և կարար եղերին, թող կապի մեր վրա անձրևներ, թող կապի մեր վրա անձրևներ, մենք սպասում ենք խոստացած վերջին ամսերներին, հավատում ենք որ կարար և կարար եղերին, թող կապի մեզ վրա անձրևներ, թող կապի մեզ վրա անձրևներ, դուրս ալություն ներկայության, կապիր մեզ տեր, ծարավ է քեզ անչափ և իրավեր, դուրս ալություն ներկայության, կապիր մեզ տեր, ծարավ է քեզ անչափ և իրավեր, թող բարձրանան աղոթները բոլոր սուրբերին, թող բարարեն հեղեղները հոգու չրերին, թող թափի մեր վրա անձրևներ, թող թափի մեր վրա անձրևներ, թող բարձրանան աղոթները բոլոր սուրբերին, թող բարարեն հեղեղները հոգու չրերին, թող թափի մեր վրա անձրևներ, թող թափի մեր վրա անձրևներ, դուրս ալություն ներկայության, կապիր մեզ տեր, ծարավ է քեզ անչափ և իրավեր, դուրս ալություն ներկայության, կապիր մեզ տեր, ծարավ է քեզ անչափ և իրավեր, ծարավ է քեզ անչափ և իրավեր, ծարավ է քեզ անչափ և իրավեր։ Եսայայի մեջ Աստուծո խոսքը այսպես կսա. ով ծարավացներ ճուրերուն եկեք, եւ ստակ ճունեցողներ եկեք, ծախու արեք ու երեք, եկեք առանց ստակի եւ ծրի քինի ու գատ ծախու արեք։ Նման հրավերմը մերժելը սիրելիներ, անցը խելակար պիտի լավորն է։ Եվ հայտնության գրքի 20-րդ գլխում մեջ եւ հոգին ու հարսը գսեն Եբուր եւ անոր գլսե թող գսե Եբուր ու անոր ծարավ է թող կա
Եվ ան որ կուզե գենած չուրը թող ծրի արնե։ Հավատամցիոներ, որ այս օրերուն դերը մեզ մեր յուրաքանչյուրի մեջ գործեց։ Եվ այսօր նույն Աստվածը, նույն զորությամբ, նույն կարողությամբ պիտի այցելե յուրաքանչյուրս իր խոսքի միջոցով, բայց նախքան Աստծո խոսքը լսելը եղբայր Անտոն խնդրեց, որ հատուկ բան ունի մեզի փոխանցելիք այսպես մի քանի վարյաններու մեջ լսենք եղբայր Անտոնին եւ յետքը մեր սիրտերը կհավատան, որ պատրաստ է լսելու Աստծո խոսքը։ Հրաման եղբայր Անտոն։ Դերվիշ երբ մոմենտ մի քանի այսպես խորհուրդ ամեն բար կամե մեծությունը մեր Դիոսն սիրել է որովհետև ինքն է միակ հաղթական դերը միակ հաղթական փրկիչը ամեն մենք այսօրերու մեջ կապրենք սիրել զորությանց օրերու մեջ զորության շրջանի մեջ սիրել է ոչ թե դգարության շրջանի մեջ Քիչ առաջ եղբայրը հիշեց 2000 տարի առաջ եկեղեցին հիմնվեցավ 2000 տարի առաջ զորության հոգին իջավ առաքյալներուն վրա եւ այնուհետեւ անցյալի ներկան եւ այսօրվա ներկան իրարու գծված է սիրելներ երբեք դարբերություն չկա որովհետեւ նույն Աստվածն է միշտ կսենք նույն Աստված նույնն է երեք այսօր հավիտյան եւ ինք կապրի անցյալ ներկայական հիմայի պես անցյալը այսօր է սիրելներ այսօրը անցյալ է եւ մենք կապրիկ սիրել այս բոլոր եղանակներուն մեջ Աստվածային գադարյալ զորությամբ եւ այսօր եկեք գալուստ է այսօր այսպես ավելի դարբեր կսկամ ես ինձի Ձեզ մի շատերան, ինչ որ ես ոչ է գանխեմ եղբար Նազոյին, եղբար Նազոյին մա ագաշները սրած լավ մդիկ կնեն, բայց ինք հրեդոր է իր քարոզներում մեջ, բրավո ինչպես մեր եղբարները շապտուա մեջ։ Ուշադրություն ունեի այսպես նվիրվող աղոտներ, և այնքան ցանկություն ունին, որ անստավես կզեմ, բոլորից ցանկությունն է, որ նույն հոգին, որ 2000 տարի առաջ իջավ առաքյալներուն վրա եւ զորություններ, նշաններ, հրաշքներ կործեց, գցանգամ, գպապակիմ, գաղոթեմ, դու գաղոթեցեք, որպեսզի այսօր եւ միշտ մեր բոլորին վրա իշտայթող։ Այդ հոգին իշտելու համար սիրելիներ, քիչ առաջ եղբայրը հիշեց։ Ինչ որ խոսվի ուշադրությամբ է, որ մտի գնենք արդեն բակկամը կստանանք սիրելիներ։ Քիչը նայ մի բակկամը եղբայրը։ Նորություններում բացի։ Դե ուզես, այսինքն գանխածը լամերը, թող երկրորդ անգամ շեշտված լավնաշ։ Այն կարևորը սա անդրադառ նախ սա Սուրբ ոգին ստանալը զորավոր մարդու գործ է։ Զորավոր մարդու։ Զորավոր մարդը այն է, երբ որ գիտե խոստովանի, երբ որ գիտե խոնարի, երբ որ գիտե իր եղբայրներուն ոտքերը լվարը։ Քրիստոս սիրելիներ այդ ուղղությամբ գալեց եւ մեզի համար մեր յանքի մեջ ամենամեծ խնդիրը սիրելիներ մեղքն է։ Մեղքը։ Ոչ ոք կարողացավ մեղքին թեմ դնել, ոչ ոք կարողացավ մեղքին հաղթել սիրելիներ։ Բացարձակ։ Մեկը թողούσε որ իր անձնական ուժով մեղքին գնահատել, բացարձակ երբեք։ Միայն մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը զորության հոգիով ծնավ, զորության հոգիով ապրեցավ, զորության հոգիով գործեց, հրաշագործեց, խոսեցավ, զորության հոգիով խաչվեցավ սիրելիներ, զորության հոգիով թափվեցավ, զորության հոգիով մտավ դժոխք շեյոլ դարդարոս, սանտարանելականներում կով, անոնք որոնք մեղքի քերի եղած էին, որ չկարողացան հաղթել մեղքին 5 դագարանի մեջ, որոնք հավատացյալ էին, այդ բոլորը հավաքեց եւ դուրս բերավ կերեզմաններեն զորությամբ հարություն արավ սիրելներ, զորությամբ հայտնվեցավ սիրելներ, 40 օրեր որում մեջ ամրեցա
զորության համբարձավ, զորության աչքով ունեցավ սիրելներ եւ մեզի խոստացավ զորության հոգին։ Գաժետը բարես սիրելներ, զորության հոգին։ Եվ մենք այսօր սիրելներ հարցիալ հավաքված ենք այդ զորության հոգին ընդունելու ստանալու բշերմիկ սիրելներ։ Եղբայրը իր խոսի մեր սիրելի հազան Գերհիսե այսպես խոսքերը հիմա մտիկ դնենք։ Եղբայրը գամած ստեսի։ Տոդեր օրդն է։ Աղոթենք մենք մյուսի աղոթենք սիրելներ։ Շատ կար։ Երջանք ուզված եմ, բայց ես ինձ սպասեմ։ Ինչ լավ աղոթողներ կան։ Դեր աղոթենք որպես օրդությունն եւ դարբեր ցեվով գերբանափոխված այստեղ են դուրս գան։ Մեր հույսի թող ողջույնը եւ որ Սուրբ Հոգին զորություն ստանա։ Հալելույա, հալելույա։ Ամեն։ Մեր օրդեն բայրանթով ասիգասի մեր այսօրվա փարավոր ընթրիքին նախահանդեսներն էր։ Եվ հիմա մերախորժակները պատրաստ են լսելու Իրոջ ճշմարիտ խոսքը։ Այն խոսքը, որ Դերը դրած է մեր եղբոր սրտի մեջ։ Այն խոսքը, որ Իրոջն արած մեզի փոխանցե մեր եղբայրը։ Եվ բամը ասեմ եւ արիթը մեր եղբոր անցնեմ, Աստված մեզի երջանկության հոգի չտվավ։ Չվախնանք սերներ Աստծո խոսքը ընդունելու մեր սրտի մեջ։ Աստված մեզի զորության, սիրո եւ ըսկաստության հոգի եղանչացե։ Հրամայ Իրականության մեջ կինոցած ենք, դերոչմով։ Այս բոլոր պարապանութենեն ետ կասիսկանչերի, դերոչը ներգայութենեն եդև շատ դժվար է աստու խոսքը, ասպես փոխանցել։ Կողջունեմ ձեզ մեր յուրականչունիդ։ Աստու սոպարկուդամ ձեզ մեր յուրականչունիդ համար։ Շնորհակալություն գայտնեմ, որ այս հայրենիքի մեջ դերը Ցեզ գործած է իր անվան парքին։ Եվ ես ամեն մեկով ցեզ նորմալ եմ եղբայրներ։ Սկանչելի օրեն երջախումբը, սկանչելի օրեն նվագախումբը, հոգիով նվագեցին, հոգիով երգեցին։ Հոգիով առաջնորդեցին, հոգիով վկայեցին, հոգիով աղոթեցին, հոգիով գործիքներու վրա աշխատեցին։ Ամեն, հալելույա։ Որովհետեւ մենք ամբողջության մեջ մեկը մյուսին ծերքի դարով գարենանք ճշմարտությամբ եւ գարենանք սերդված սևով, պատրաստված սևով գարենանք Աստված պարապանել։ Ամեն բանի մեջ մեր դերը դիսցիպլինով գկարել եւ ցեզ ուզեմ սեր որ դու դիսցիպլին իսկապես հոգիով առաջնորդվող եւ դիսցիպլինի անցնալ դերը արադապես օգնեցես։ Իմ բարձրացես։ Քիչ առաջ եկեցինք Սուրբերուն մասին։ Ովսեպի, Դավիթի, Երջանկության Հիսուսի մասին։ Աստված եղբայրներ եւ քույրեր համը չսավ, համը չհրահանգեց, համը չարդասանեց նախքան ինք Հիսուս Քրիստոս եւ իր զավակները քետնի վրա գադարելին։ Ասին օդի մեջ համը չարդասանեց Աստված։ Օդի մեջ Հիսուս համը չսավ, սուրբեր օդի մեջ համը չսին։ Այսինքն ասել ուզեմ Ոյվե մեգս օրմա Աստծո արչև չեն կրնար արտարանալ։ Որտեղ անոնք կան մեղքերու եւ ցանկություններու մեջ էին, եւ մենք ալ նույն ձևով ենք, բայց անոնք հաղթեցին, եւ մենք ալ իշխանություն ունենք հաղթել։ Ողջունեմ, եթե Facebook-ի մեջ մեզ դիլողներ կան, յուրաքանչյուրը դեր արադերսողն է ձեր ներկայությունը։ Աստծո խոսքեն պիտի գարտանք երկու համարներ, կորձարակ հիմնական համարները, որ գբատկանի այս օրվա, այս գոնական օրվան, սա գուզեմ ասել, որ հոգեկարստյան դոնը մեր եկեղեցվո հիմնական եւ առաջին եւ բացրակույն դոները բոլորը դոնել, բոլորը հարկելի են։ Ծննդյան, հարության եւ հոգեկարստյան դոներ ասոն երեքնալ մնայուն զորություն են մեզ մեր յուրականչություն։ Երևակայեցեք որ չլար։ Երևակայեցեք որ Հիսուս ծնած չլար։
Երևակայեցեք, որ Հիսուս հարություն առաջ չդա, և երևակայեցեք 15-20 անգամ, 100 անգամ, որ Սուրբ Հոգին եկած չդար։ Երևակայեցեք մեր վիճակը։ Քիչ էլ մի դարձադանանք, մի տեսնենք, ամեն անոք, որոնք առանց Սուրբ Հոգիի գաբրին, ինչ է իրենց վիճակը, ինչ է իրենց կյանքը, որ մեր աչքին առջև է աշխարհի մեջ։ Գործարակերոց առաջին գլուխ 8-րդ համար, երկու համարներ դիգարտամ իջվեց որսինք անունհոր եւ որդվո եւ հոգումին սրբո ամեն։ Բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ադենը զորություն պիտի առնեք, ու ինձ համար վգաները լակ Երուսաղեմի մեջ եւ բոլոր Հրեաստանի ու Սամարիայի մեջ եւ մինչեւ երկրի ծայրերը։ Երկու մեկը դարձյալս է, երբ Պենտեկոստեի դոնը հասավ, ամենքն ալ միապան էին հանգարձակի երկինքեն ծամ եղավ սասկաշունց հովիմը ծայնին պես և բոլոր դունը լեցուց ուր նստեր էին, հալելույա, ամեն։ Պատրաստին եղբայրներ և կույրեր, դերը մեզամեց գործեր միլին է, ըրած է այս 10 օրնում է շատ գործեր ըրավ և նաև այսօր ինչու չէ և մնայում երբով այս կումպի մեջ դերը միլի գործեր իր Սուրբ Հոգին զորությամբ։ Այսօրվա մեր նյութը պիտի լաստո շնորհքով փոխարինելի կարևորությունը Սուրբ Հոգով լեցվելու։ Փոխարինելի կարևորությունը Սուրբ Հոգով լեցվելու։ Սիրելի ներքինենք Աստված սկիզբեն ստեղծեց Ադամ և Եվան և իրենց իր հոգին փչեց, իր շունչը փչեց, որպեսզի անոնք կենդանի ըլլան։ Աստված մեզի տված է իր բատկերին նմանությամբ շնորհքներ, օրհնություններ եւ առանց անոր բան մճրավ։ Եվ հանուկ են Աստված ամեն մեկ անձնավորության մեջ դեղը այսպես հոգին մեջ բարակ ցկեց։ Բարակություն մցկեց Աստված։ Թիդումնավոր գերբով արավ այս մեկ Աստված։ Աստված գիտե իր գործը։ Որը մեկ իրեն բամը չի գտնար սորվեցնել։ Աստված հատուկ գործունեություն ունի։ Ամեն մեկ անհատի վրա որ սա աշխարհի մեջ 8 միլիարդ հավանաբար։ Ամեն մեկ անհատի մեջ նույն օրհնությունը, նույն շնորհքը, նույն պատկերը, նույն վիճակը ստեղծեց Աստված եւ դրա։ Հալելույա Հիսուս բան։ Այս գեղեցիկ պատկերին համար, այս գեղեցիկ գլուխ գործոց ստեղծագործության համար որդուն եւ ես ենք, յուրաքանչյուրս ենք։ Եվ գիտեք այս բարակությունը ինչու դրավ Աստված։ Ասի իր մեծ շնորհք է, մեծ օրհնություն է ասիգա, որովհետև Աստված ազատ Աստված է, իր պատկերի նման մեզ ազատ ստեղծեց։ Չուզեր Աստված, որ բարդացրեք բանը մեզ մեր յուրաքանչյուրիս։ Չուզեր Աստված մեզի ռևոտի մեզ կալեցրել, այլապես մենք պիտի թերավանապար կանգադեինք եւ ասենք որ ես կուզեի ուրիշ բան ըլլամ կամ ուրիշ ծեր ըլլամ։ Աստված մեզի տվավ նման ազատությունը եղբայրներ եւ քույրեր։ Ինչին ազատությունը տվավ։ Եվ իր Սուրբ Հոգին գրգեց, արեք հոգին ասավ, եւ ամեն անոք որոնք արին հոգին այդ բարակությունը ծեցվեցավ։ Իր հոգին ներկայությունով, իր հոգին լեցունությունով։ Եվ մենք այս աշխարհի մեր աչքերը սևերենք, գնայինք անձնավորություններ մարդկությունով, որ մենք անոնցում ենք մեկնեին օրմա, որ գպնդրեն հանգստություն, գպնդրեն լեցունություն, գպնդրեն կյանքի իմաստ, մենակության մեջ, զզվանքի մեջ, ամեն անակ որոք Սուրբ Հոգին չունին, այդ մենակությունը գուզեն փանով մլեցնել։ Եվ ձեզ իսեմ, եթե գսե հայր ու մայրդ կեզ թողուն, որ ամենամոդիկ անձնավորություններն են, մարդու համար ես կեզ չեմ թողում, ես կեզ որ չեմ թողում։ Հետևաբար, ես քեզի մինակ ստեղծեցի այդ սկացումը տրիկու մեջը, որը ոչ քո մայրդ, ոչ քո հայրդ, ոչ քո գինդ, ոչ քո ամուսինդ, ոչ քո զավակներդ, ոչ քո թորներդ, ոչ մեծ հայրդ, ոչ մեծ մայրդ գրնա հասկանալ քեզի։
Ոչ մեկը կգնա հասկանալ քեզ։ Երբ քիշերը գլուխը դարձին կտնես, եւ արցունքները կսեսի հոսելու քո մենակության պատճառով։ Այսպես կխոգաս եւ կմտածես։ Կհիշես անցյալը, կհիշես դժվարությունները, կհիշես նեղությունները։ Կհիշես այն բաներում մեջ ասված, որ քեզի արդոնեց, որ մինակ լաս։ Որ այսօր մարդիկ այդ մենակությունները շատ կդարավին։ Հետևաբար այդ մենակության պատճառով որպես այդ փածը, այդ բարավությունը, այդ մինակությունը լեցնեն։ Ձեզ մեր յուրաքանչյուր շատ լավ գիտեք, որ ինչեր գտնեմ մարդիկ։ Թմրեմոլության, փախտակուշաբության, հարստության, գեղեցիկ օտոներու, գեղեցիկ վիլլաներու, Ավորինի հարստության, մեղքի բորոնգության, ցանկության, աչքերու ցանկության, ամեն տեսակի ստորին բաներու։ Երբ 23 տարեկան էի, իմ սիրտս Քրիստոսի հանձնեցի, անգե առաջ, մեկ շաբաթ առաջ, նախքան ապաշխարությունս, որոշած էի, որ ես ամեն տեսակ բան պիտի փորձեմ, որպես այս մերագությունս, զգացումս, բարավությունը լեցնեմ։ Ըսի աշխարհի մեջ ինչ կա, ամեն պիտի փորձեմ։ Ամեն բան պիտի փորձեմ։ Լիստը պատրաստեցի, որտեղ եմ պիտի սկսեմ, որ մեղքի վայրեմ պիտի սկսեմ։ Մեկ շաբաթ ետք, որ դագավին առաջին քայլը շարած, հոգևոր եղբայր մի եկավ եւ ինձ իսա որ ուզես երբալ Աստծո խոսքը լսել արաքելական որ ես տվիր եմ եւ արաքելական դիգացում սաբակեմ եւ արաքելական եղբայրացության մեջ ուզես երբալ Աստծո խոսքը լսել երբասան դրամ եկած է քեզի չափ Աստծո խոսքը կարողս ըսի հոնալ գերտ հարց չունի ամեն դեպի դիետ ամեն բան մի փորձել հոնալ գերտ հալելույա այն կորբան համար Աստծո Ամեն Առաջին օրը որ ես Հայաստանյանց արաքելական հոգևոր եղբայրակցության սրահ մտա այդ օրը աշխարհեցի։ Աստված ես չէի, Աստծո հոգին էր, որ առաջնորդեց, Աստծո սուրբ հոգին էր, որ առաջնորդեց եւ արգելեց ինձ այդ բոլոր բաները։ Եվ այդ բարավությունը եւ այդ մենակությունը Աստված իր սուրբ հոգին միջոցով լեցուց։ Եվ ես ինձ առանցին չեմ զգար։ Ինձ համար բոլոր աշխարհ Եվ մեզ մեր յուրաքանչյուրիս համար այդպես լավ է։ Բոլոր երկիր, բոլոր աշխարհ, բոլոր հարստություն, հարազատ, օդար, ասկագից, օդար ասկեր։ Չեն գնար համը ասել դիրոջ սուրբոքին ներկայության համար։ Բոլորը հարկելի են, բոլորը սիրելի են, բոլորին հետ ենք, բայց քեզի եւ ինձ համար միակ հասկացողը, միակ լեցնողը, միակ առաջնորդողը, միակ հերդ ապրողը, հերդ գնացող, հերդ արթնցողը, քեզի առաջնորդողը, քեզի իմաստություն տվողը, քեզի շնորհք տվողը։ Սուրբ հոգին ինքն է։ Աստծո հոգին ինքն է։ Որքան եւ ներգացության կմատնվին, եւ դժվարության կմատնվին, Սուրբ հոգին ու անպարփար հարաճակներով այսպես է եղել։ Այսպես է դրած աչքից այսպես է։ Եվ մենք երբ կհնազանդենք այդ խոսքին, կտեսնենք որ Աստծո երրորդ խաղապարը, երրորդ կամարը, որտեղ մենք երբեմն շատ հարցերում մեջ գամասանք պետք է լագասենք, գամասանք պետք է լագասենք։ Բայց Աստված կուկակսը ոչ ասի, իմ կամքս։ Իմ շնորհքս, իմ իմաստությունս, Սուրբ հոգի լեցունությունը, անոր օրհնությունը, անմեղատրելի, առանց մեղքի, առանց կայտավության, սրբության լեցուն իմ խաղապարս ես։ Հալելույա։
Մարդիկ որ կփնտրեն այդ մինակությունը լեցնել։ Մարդիկ քաղաք կերտան, դեր կբդդին։ Գիտեք ինչու կփնտրեն։ Ցավոք սրտի, ես ամենը լալով այդպես էի։ Որովհետև հայ ասկը եւ շատ ասկը Աստծո խոսքը չեն գարտած։ Ամեն։ Աստված այս քերեցիկ հավիտենական խոսքը մեզ մի յուրաքանչյուր ծերկերու մեջ դրած է։ Ինչպես պիտի հասկանանք Սուրբ Հոգիի լեցունությունը, ինչպես պիտի հասկանանք, որ Աստված քո է, ներկա է եւ մեր հայրն է, եւ մեզի որ չի ցկել, եւ մեզ հետ կգալի, ինչպես պիտի հասկանանք։ Օթեն, ձովեն, հողեն, ով պիտի իսե։ Եթե ոչ Աստծո խոսքը եւ բաներ եւ ուղիղ։ Ով պիտի առաջնորդե մեզի։ Եվ ցավոք սրտի մեր հայ ժողովուրդը մեծ ամասնությամբ սուրբիկ չեն գարտած։ Անկամ բանանի լսեի սուրբիկ կգարտած ոչ սա։ Լավ ինչու չես գարտարսի եւ քիչ մը հետաբնտեցի, ըսա որ քեզ իրականությունը ասեմ, ես սուրբիկ չեմ տեսած նույնիսկ։ Շատ սիրով ես քեզի երոջ օգտան կծեցնեմ, հաջորդ օրը կացի իրենց սուրբիկը։ Ռամի ասես սուրբիկ կս եւ գարտա։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստծո խոսքին անհրաժեշտությունը նախապանն է մեր կյանքին եւ Սուրբ Հոգիի լեցունությունը գորիսն է մեր կյանքին։ Անիկա մեզի գուտա լեցունություն, իմաստություն, շնորհք, քիչ մի քանի գեներով պիտի անդրադառնանք Աստծո շնորհքին։ Ես կհավատամ եղբայրներ եւ քույրեր, որ մեզ մի յուրաքանչյուրս որպես հավատացյալներ մեծ բավարար ունենք, որ Սուրբ Հոգիով լեցվում։ Մեծ ուրախություն ունենք, որ Սուրբ Հոգիով այսպես երանք։ Մեկը գալով հավատացյալ լալով չուզեր Սուրբ Հոգիով լեցվի։ Բոլորս մեր ուրախությունն է, մեր փափակն է, որ մենք Սուրբ Հոգիով լեցնենք։ Մենք Աստծո փառք եւ շնորհակալություն որ մեր ծնողներուն հավատքին եւ մեր գնկահայրերուն հավատքին շնորհիվ մենք մեր մանկության այդ սկանչերի մգրտության ավազանը թափվեցանք եւ ելանք Աստծո ծառայի միջոցով եւ այդ օրվան մեջ մենք Աստծո հոգին ստացանք Աստծո հոգին առաջնորդությունը օրդնությունը փրկությունը շնորհքը մենք արինք բայց անի սկիզբն էր, անի առաջին կայն էր, անի զարգացնելը և անոր մեջ մեծնալը, Սուրբ Հոգիով առաջնորդվելը, ուրիշ ման էր մեր։ Մի մարեք ծեր ներսիտին Սուրբ Հոգի։ Ամեն, ամեն, ամեն։ Մեր ժողովրդի մեծ ամասություն ցավոք, մգրտութեն են ետև, ոչ հետազոտում, ոչ Սուրբ Հոգի առաջնորդություն, ոչ Սուրբ Հոգի լեցունություն։ Անորոմար երբ ավաշխարեցինք, հաջորդ անգամ, այն ադենքս երբ ավաշխարեցինք, Սուրբ Հոգին արինք, անգամ ևս լեցու Սուրբ Հոգին, անգամ ևս լեցու։ Բայց անոր լեցունությունը, անոր փառքավաճ վիճակը իմ և կուծերքը դե եղբայրս։ Աստված չմարդացվեր, ոյն է մեկուն, որ Սուրբ Հոգիով լեցվիր, ուզեգը, պապակի լեցվիս, բայց կնխուն չի զարվեր մեկում։ Չսեր ամբանա միդի լեցվիս, ամբանա ինձի միդի զարայես։ Սիրահոժար։ Ուրախությամբ, դերոջ արջև եկեք սետ սմզությամբ, որպեսի դերնալ իրնելի կրը մեզ նո յուրականչուրիս գյանքի մեջ։ Մեզ նո յուրականչուրիս համար անհրաժեշտ է, որ Սուրբ Հոգիով լեցվինք։ Այս բաժակը այսքան չուր լեցուն է։ Գրնալալոր քիչ այսպես է մեկումը, գրնալոր այսպես է, գրնալալոր քիչ ավելի պաստր է, գրնալոր միջև պերանն է։
Քեզ համար դերևս բավարարություն է, բայց Աստծո համար բավարարություն չէ։ Աստծո ուզածը եղբայրներ եւ քույրեր գիտեք ինչ է։ Հորտինն է։ Աստծո ուզածը թափիլն է։ Ինչու՞ մի տապի տաբովներ։ Բավարարչի այս բաժակ երբեցի, այս սիրտ եւ այս անձնավորություն դու չստեղծեցի, որովհետեւ լեցվի իմ ուրախությանս համար, իմ բրգությանս համար, իմ ծառայությունը բավարարչի ովներ, ոչ բավարարչի։ Աստված կուտա Սուրբ Հոգին եղբայրներ եւ քույրեր մեզ մեկ յուրաքանչյուրիս, որովհետեւ հորտին եւ եթե ագը չհորտի, ծառերը չեն բարձրանալ։ Բդուղ չեն կուտերմեն։ Պիտի հորտիկ եղբայրներ եւ քույրեր։ Հիսուսի անունով Սուրբ Հոգի ներծությունը մեր մեջ արատ բդուղ է։ Մենք մեզի համար չէ որ միան պիտի ապրենք։ Մենք իմանցիս համար, ես իմանցիս համար չէ որ պիտի ապրենք։ Դու գացի համար չէ որ պիտի ապրես։ Այ նաև ուրիշներու առաջնորդել Սուրբ Հոգի զորությամբ եւ Սուրբ Հոգի օգնությամբ։ Անորամար երբ Սուրբ Հոգին իջավ աշակերտներուն վրա, լեցեցավ աշակերտներուն վրա, առաջին բդուղ 3000 հոգի դարձի եկավ։ Հալելույա Հիսուս մամբար։ Պետրոսի լեզուն բացվեցավ։ Պետրոս որ չէր մնար խոսի, գվախնար, գվախվեր։ Դերս քիչիկ Սուրբ Հոգին ուներ, դերս հաշիվներ ուներ, դերս չէր աշխատած անձին վրա։ Երբ միապանություն եղավ, երբ կողմի եկան Վերնադան մեջ ինչ-որ քիչ առաջ կարտացինք, երբ ձեր սերքին ուղած էին, երբ Աստված իր հոգին տապեց այդ Վերնադան վրա, թող տապե հոգին մեր վրա իր արատ հոգին տապե մեր վրա, որպես երտանք, որպես գրակ, ինչ-որ քիչ առաջ իջտեցավ, որպես հորտնություն, Հայաստանի մեջ մեկ հոգի չմնա որ չաշխարհե։ Հայաստանի մեջ մեկ հոգի չմնա որ չաշխարհե։ Մեր հայրենակիցներն են ասում, բոլորը փրկության պետք ունին։ Հետևաբար թող Տերը մեզ առաջնորդի։ Ուրեմն հավատալ, որ առանց Սուրբ Հոգի լեցունության չգրնար հավատ կլալ։ Չգրնար Սուրբ Հոգի լեցունությունը անհրաժեշտություն է եղբայրս եկունես։ Երկրորդ Սուրբ փափակ ունենալ, Սուրբ փափակ ունենալ։ Փափակ ունենալ չեմ ասել, Սուրբ փափակ ունենալ։ Դերևս դու փափակ ունիս, ես փափակ ունիմ լեցվելու։ Բայց իմ ներքին մտածումս լեցվելու շարժարիտս ինչ է, որովհետեւ մարդիկ տեսնեն ես սերս կտնեմ բժշկություն գլա, հալելույա։ Նազոն ինչ ալը բարավեցա։ Որովհետեւ խոսք ասեն, որովհետեւ մարդիկ բժշկվին, որովհետեւ մարդիկ կարելու սկսին։ Հալելույա։ Սուրբ փափակը Մույս պապակեն դարբեր է։ Սուրբ պապակը և գուքա Սուրբ Հոգին կու մեջ այդ պապակիտ իման վրա, Սուրբ պապակիտ իման վրա ուրիշներու պրգության միջոց է։ Բայց բարձավես պապակը անցնասիրություն է, դերես ես կուզեմ բարգև ունենալ։ Դերես ես կուզեմ պարստակույն Սուրբ Հոգի բարգև ունենալ։ Միթե Աստված սրդերը չկներ, միթե Աստված հոգիները չկներ չնայիր։ Եթե բամը պիտի դա, չի գիտեր որում պիտի դա, ինչպես պիտի դա։ Աստված այսօր կուզեմ մեզ մեկ յուրաքանչյուրս իր հոգին իմաստությունով և լեցունությամբ պատրաստել, որ մեր պապակները սուրբ են։ Չեմ սեր սուրբ չէ, հավանաբար ձեր պապակը ինձ մի ավելի սուրբ է, բայց Աստուծո խոսքին գարիքն է, պետքն է, որ ձեզի ըսվի այսօր ուզե ասացել, որ ձեր Պապակը Սուրբ ըլլա, Սուրբ Հոգի լեցունությամբ։ Մեր դիրամայրը մարեմ ասվածածին Սուրբ Պապակով լեցուներ։ Եվ բատմության մեջ տեսնենք իր Պապակը և իր գարձիկը այն էր, դերոջ հետ և կխոսեր, որով դեպ բրգիչը թողկա, բայց որում իչոցավ ուզ է թողկա։ Մի ամպրգիչը թողկա։ Եվ ասված սավ անուշիկ բարյամքում իչոցավ է թողկա։ Որտև կու պապակըտ սուրբ է, որտև կու պապակըտ օրնյալ է, ես կուզեմ կու իչոցավ է ծնի։ Հալելույա Հիսուս։ Եվ մեր պապակները սուրբ են, Աստված մեր մեջ ծնունդ է։ Գծնվի մեր մեջ Աստված, կու հորդի Աստված մեր մեջ։ Երորդ, հնազանդին Աստուծո խոսքին ամեն քնով,
Դեր ինչ որ գսե։ Մարիամի համար թույլուներ։ Մարիամ դու մի դիրանաս։ Թույլուներ։ Բարս խոսքեր այս մեկը։ Եթե Մարիամ հոգիով լեցուն չլար, բարզամոտությամբ լեցուն չլար, դերոջ հանցլավ չար, դեպ մինչև 14 տարեկան աղջիկները գերտային, տաջարի մեջ հոգևոր սնունդ գարնային, հոգևորը մեզ կտաստի արակվեին, և 14 տարեկանին այդ սորվեցնող մայրերը և սենտի հայրերը տաջարեն կսեին կացեք, սերգուն այդես պետք է ամուսնանակ երտակ։ Մինչև 14 տարեկան Մարիամ սորվեցավ, ինչպես պետք է խոնարի, ինչպես պետք է հանազանդի։ Բայց վերջավորության ինչ սա Մարիամ։ Այս քո աղախինը դեմ, ինչպես որ ուզեսան մեզ խորլա, հալելույա։ Երբեմն մեր առաջարկները Աստուծո կողմեն, Աստծո խոսքի մեջ մեր դժվարին երթա։ Մեզի համար դժվար առաջարկ է։ Եթե ես ասպես ճշմարտության խոսիմ դրամ չեմ շահեր։ Եթե իրական աղավին կյանքս ետև կմնամ, այս կաղապարները սատանայի կամ ասենք մարդկային կաղապարները մեզի կճնշեն երթա։ Ահա ես դերոջ աղախին եմ, սացիպես եմ։ Ահա ես դերոջը ձարան եմ, ովեր Սուրբ Հոգին ինձ ինչ կսե, ես պատրաստ եմ, ենթարկվելու և հնազանդել։ Դու ինչպես կուզես, զիս առաջնորդել, որպեսզի միան քո հոգին աշխատի իմ մեջս, որպեսզի միան մարդիկ տեսնեն Սուրբ Հոգիի բարի գործերը իմ կյանքիս մեջ և փառավորեն քո անունդ, ոչ թե իմ անունս։ Փառավորեն քո անունդ։ Ես ետև մնամ, ես կոշիկի գաբեմ կամ կակեմ, թուն փառավորվի որդեր, թուն որովհետև մեծ ես։ Խոնարհել Աստծո առջև չորրորդ։ Մարիամ դարձյալ սա։ Ինչու Մարիամ մասին շատ կխոսենք, գիտեք շատ օրինակներ, որը Սուրբ Հոգին հալածավ։ Եվ նման է Սուրբ Հոգի հղությունը մեր կյանքի մեջ, լեցունությունը մեր կյանքի մեջ, որ փրկչին մասին խոսենք։ Եվ Մարիամի մեջ են փրկիչը եղավ։ Փրկությունը եղավ։ Ամեն աշխարհ փրկության հրավիրվեցավ։ Մարիամը սա իմ անձս կմեցնե դերը, վասնզի իր աղախին խոնարհությանը նայեցավ, ուրեմն չորրորդ է խոնարհությունը անհրաժեշտ է իրականությունից կյանքի մեջ, որովհետեւ հոգին գործը հմարտության հետ հոգին գործում։ Ոչ ակովեն ասի, ասես երբեք դեսնի եւ աղախին գործը։ Բայց խոնարհությունը մեծ հրավեր է, որ ով դեր Եկուր և լեցուսիս, եկուկա դերը, և գլեցնը դերը, պատրաստ է եղբայրս եկուրս, վասնսի քո աղախինի խոնարհությանը նայեցար, այս մեծ բադիվ է ինձ իրեն, այս մեծ շնորհք է ինձ իրեն, Սուրբ Հոգիի լեցունությունը ինձ դվիր, ով դրասիկա մեծ բադիվ է ինձ, և ուզեմ քո պարքիդ համար կորզացել, 100 է, ոչ թե 99, 100 է, ուզեմ որ դու իմ կյանքից մեջ փառավորվես, ով դեր։ Շատ կետեր կան եղբայրներ երկույրեր, բայց ծեր ժամանակին չեմ ուզել շատ երկարաններ։ Արդյունք, երբ Սուրբ Հոգիով լեցվեցանք, մեր մենակութենեն պրգվեցանք, զգացինք, որ մեկը գա, որ մեզի հետ գաբրի, և մենք առանցին չենք, մեզ կաչալերող, մեզ առաջնորդող, շատ կներես տային որ։ Անցանել ետ տալին կրոջ արդյուն ինչպես ես ուղիրս ասի։ Սավ եթե Սուրբ Հոգին չլա, շատ դժվար է։ Համացային, ստեր առադավ է Սուրբ Հոգին։ Անիկա մեզի ուրախություն կուտա։ Մարդիկ այսօր ուրախություն կնդրեն, քեվ, տրամ ծախսել, երթալ, բդդիլ, ուրախություն։ Բայց որ ուրախության մասին կխոսենք։ Որ ծուծության մասին կխոսենք։ Ցկելով իրական, հավիտենական, Սուրբ Հոգիի տված ուրախությունը և երթանք ժամանակավոր ուրախության ետևեն։ Է չունենք լավ, մեր ընտանիքը տանորքից մոդույլի չեղան, չուրախանանք։ Քեզ իսեմ եղբայրս կունես, ցկե որպես նույնիսկ այդ ուրախությունը Սուրբ Հոգի են լա։ Սուրբ Հոգի առաջնորդ, որպեսի բդղապերը լա, որպեսի զավակներու դարձև, դիտնոջը դարձև, ամուսնի դարձև, հորդ, մորը դարձև, թուն օրդնյալ անցնավորություն։ Հոգաս 1:39-ի մեջ ամեն անգամ որ ասարվածը կգարտամ շատ կուզդիմ, բայց հուսամ որ այսօր բերնամ զսպետես ինձ։
Ղուկաս 1:39-44 լավ դիգրեք։ Այն օրերը ելան Մարիամ ու արտոլարով Լեռնագոմ Մուտայի մեկ քաղաքը գնաց։ Մտավ Զաքարիային տունը ու Ելիսաբեթին բարև տվավ։ Երբ Ելիսաբեթ Մարիամին բարևը լսեց, մանուկ որովայնի մեջ խաղաց։ Ու Ելիսաբեթ Սուրբ Հոգով լեցվեցավ։ Ելիսաբեթ Սուրբ Հոգով լեցվեցավ։ Դեռ գործեց։ Եվ բարձր ցայնոմը կանչեց ուսավ։ Օրտնյալ ես տունգիներու մեջ եւ օրտնյալ է որովայնի դուբը։ Այս ինձ ինչպես եղավ, որ իմ դերոջս մայրը ինձ եկավ։ Բացի ահա երկու Փարևի ցայնը ականջիս ասա։ Մանուկ որովայնի սպեջ խաղաց։ Ուրախություն խաղաց։ Երանյանոր որ հավատացել է կանզի պիտի կատարվի այն բաները, որոնք դերոջն են ստացան իրեն։ Երբ դու Սուրբ Հոգի ուրախություն եւ խաղաղություն ունես սեղմերս եկույրս, երբ դու դերոջմով ուրախ ես, երբ այցելություն դնես, երբ մարդիկ քեզի կհանդիպին, ուրախություն ուղղորդիկ մեջ է, եւ ուրախություն ուտես, ուրախություն ուպաշխես, որ ուրախությունը, ոչ թե ժամանակավոր այն ուրախությունը, Սուրբ Հոգի են եղած ուրախություն, որ իմ կյանքի մեջ փոփոխություն, մանգին, որ իս մեջ խաղաց, ուրախություն։ Մարդու մեջ այնպիսի սկանչելի փամը պիտի ներշնչես, այն հոգին, որ Աստված քեզի տված է, որ իմ մեջ ուրախություն է, իմ մեջ հոգին սկսի իմ մեջ աշխատի, հոգին սկսի իմ մեջ խաղալ։ Աստվածասունը մար մեզ մի յուրաքանչյուր սկանչած է, որովհետև այս աշխարհի մեջ եթե հարցնես մարդիկ ուրախություն, ամեն տեսակ բան են որպես ուրախանան։ Հարցուն անուս պիտի դաս իսկական ուրախություն, հավիդենական ուրախություն, երբ դու Սուրբ Հոգիով լեցնես։ Այսօր եկած ենք եղբայրներ եկույրը արաբել չապով լեցնել։ Այսօր եկած ենք խնդրելու դերոջն են, որ ով դեր մեր աղաչանք և մեր խնդրանքը այն է, որ նախ մեր անձնավորությունները ողբին ուզածի տեսնեմ։ Որովհետև եթե ես դագավին անհնազանդության մեջ եմ, եթե ես դագավին քո խոսքեդ լուր չունիմ և հետևաբար չեմ կրնար ապրիլ խոսքդ, գիտեք մենք արիքներ փանալու ենք Տերոջը, արդոնություն տալու ենք Տերոջը։ Ինչու արդոնություն տալու ենք, որովհետև ինչպես որ քիչ առաջ ասի, մենք ազատ ենք, Աստված մեզ ազատ ստեղծած է։ Արդոնություն տալու ես եղբայրս եղբայրս, արդոնություն տալու եմ, որ Աստված իր Սուրբ Հոգիի միջոցով մեր մեջ հանգիստ գործի։ Ինչու։ Որպեսզի ըլլանք հորդարատ, որպեսզի ըլլանք պտղադու, որպեսզի ինչ որ քեզի եմ ինձի, գան ու մարդոց միջոցով հասավ բրգությունը, քու միջոցով էդ ուրիշներու հասավ, քու քեզի, քու անձիտ մեջ չմնա։ Քիչ եկ պիտի աղոթենք եղբայրներ եղբայրներ, պիտի խնդրենք Տերոջն, որովհետև Սուրբ Հոգի ներկայությունը, անոր իմաստությունը, անոր շնորհքը մենք սուրբ մոնենք, գիտեք, անուն Մեսրոպ Մաշտոցը, գիտեք չէ, Մեսրոպ Մաշտոց հոգի են առաջնորդված, այն օրերուն Աստուծո հարկը կիցով, Աստուծո սիրող, Աստուծո բաշտով, սա ով դեր ես քեզ շատ կսիրեմ, ես քեզի կբաշտեմ ով դեր, բայց կառաջեմ ու հոգի միջոցով, ինչպես որ ուզես, ինձի հայերեն դարեր դուր, որպեսի այս խոսքը հայերենի տակ բարեն խոսքը, որպեսի ինձ ժողովուրդս փրկվի,
որպեսզի ժողովուրդը սարքերական կյանք ունենա։ Եվ Աստված իրեն տվավ այդ հոգերը։ Սա քո խոսքը պիտի թարգմանեմ առաջին անգամ ճանաչել զիմաստություն եւ իմանալ սպասել։ Հալելույա։ Հալելույա։ Ո՞ր դուր ինձ Սուրբ Հոգիդ, որպեսզի իմ հարազատներուս, այսկականներուս, օդարներուն քո հոգիի միջոցով փրկության միջոցով։ Որպեսզի մեկը չմնա որ չփրկված։ Որտեղ քո գամքը այս է եւ իմ գամքս քո գամքիդ կենթարկվել։ Թող Աստվածի շնորհով լեցնես եղբայրին։ Ամեն։ Հավատքով եւ եղբայրս եղբայրս։ Մեր քուները խորարեցեն։ Աստված կարող է հրաշքներ կատարել այսօր մեր կյանքի մեջ եւ ամեն օր եղբայրներ եղբայրներ։ Հալելույա Սուրբ անվան, հալելույա երկնավոր երկու Սուրբ անվանդ։ Ողջունենք երկնավոր Հայր, փառք, գոհություն եւ շնորհակալություն կհայտնենք քո սուրբ ներկայությանդ համար, քո օրհնյալ ներկայությանդ համար ով դեր, քո սուրբ հոգիի լեցունության համար ով դեր։ Դեր փառք ու դանքեզի եւ շնորհակալություն կհայտնենք, որ այս շնորհքին մեզի արժանի դարձուցիր դեր։ Մենք որ օտարական էինք, մենք որ չէինք գիտեր դեր, մենք որ հերավոր էինք դեր, մեզի մոտ բերիր քեզի դեր։ Մեզի շնորհքի միջոցով սուրբ հոգի ներկայությամբ ամոր առաջնորդությամբ ով դեր շնորհ կրիր, որովհետեւ մենք կարողանանք հասկանալ այս սքանչելի բռնությունը, որ քու զավգիտ Հիսուս Քրիստոսի եւ աշակերտներու միջոցով մեզի հասանող։ Այսօր ով դեր գաղութենք եւ գաղաչենք միաստապար, որ մեզ մենք յուրաքանչյուրիս վրա եւ խումբովին եւ հատկապես այս խումբի վրա հոգին տապեստեր, լեցունությունը տապեստեր Հիսուս, որպես ամեն մեկ խոսք, ամեն մեկ ծառայություն, ամեն մեկ հարաբերություն, ամեն մեկ աշխատանք դեր քու հոգին միջոցով լադեր, որպեսի բդղափերը լա, որպեսի արդյունաբերը լադեր, օգնե որպեսի մեր եսերը քու ոտքի տակ տնենք, մեր հվարդությունը քու ոտքի տակ տնենք դեր, օգնե եւ մեզ ձևակերպե դեր, օգնե եւ մեզ օգնե եւ օգնե դեր, որպեսի մինչ մեզ կձևակերպես դեր, քու սուրբ հոգի օգնությամբ եւ կծավինք դեր, հոգջես եք դեր քու բարքի համար այդ վերքերը, այդ սավերը դեր, հայ օգնե մեզի, առաջնորդե մեզի դեր, այս խումբին առաջնորդներեն պատասխանատու եղբայրներս սկսյալ, պատասխանատու կույրերս սկսյալ, ամենապստիկ կիրակնունյայի աշակերտներ, հոգիով ըտ լեցուներ, բադանիները և եղնասարդները, և ամեն մեկ ներկա, որ հոս է ներ, ու սուրբ հոգի ներկայությունով և լեցունությունով, օժդես, առաջնորդես, լեցնես դեր, հոգիտ տող գործ է դեր, միայն հոգիտ տող գործ է դեր, որում միջոցավ ուզես դեր, միայն հոգիտ տող գործ է, որպեսի դեր օրդնապեր, արդյունապեր, բդղապեր, և շատ հոգիներու մրգության միջոց ըլլատեր։ Այսօր բոլորին համար դեր տուն արժանի ես, որտեղ քու կյանք գտնվիր դեր Հիսուս, որերը դեր մեզ ոչ չցկեցիր, մեզ առանցության մեջ չցկեցիր դեր, մեզ շատ լավ հասկացար, շնորհակալի դեր այդ բարավության համար, որ շինեցիր մեզի պատրաստեցիր, որպեսի հոգի արագությամբ գործել էր մեջտեր։ Հայր գաղութեմ, ամեն անան որոնք աշխարի մեջտերի, հատկապես Հայաստանի մեջ, հատկապես Հայասկիս մեջ ես պսպիրուս աշխարի դեր, որոնք գդարակին դեր առանցնուտեն էր, որոնք դեր լուրջունին կուխոսկետ դեր, որոնք լուրջունին սուրբ հոգի լեցնուտեն են դեր, այսօր դեր հոգի տապել էր մեր Հայասկի վրա, այսօր դեր, այսօր կեկալստյան դոլին, օրվան համար դեր, քու սիրույթ համար դեր, մեզ նույն յուրաքանչյուրի սիրույն համար դեր, այդ սերը զորացում, լեցուրակ անձնավորությունները դեր, այդ բոլոր անձերը դեր, իրենց գեցածներ դեր, հոգին տապել իրենց վրա դեր, որպես իրենց աչքերը բացվին և գարենան փրկություն ունենալ և խոսքի տնազան։ Հայր շնորհակալին այս ներկայության համար, շնորհակալին խոսքի ամեն բանի համար դեր, որ մեզի արագությամբ ուդաստեր, փառավորվիր ամեն բանի մեջ, հիմա և միշտ հավիտյանս, հավիտենից Հիսուսի անունով։ Ամեն։ Դեր օրտե եղբայր Նազո, ես կամեն առաջ Նազո եղբոր չներգայացուցի, բայց կգազեմ, որ Նազո եղբայրը ներգայացվելու գարիք չկա բոլորս շատ լավ ճաշտան Նազո եղբայրը ով է, ինչ կորց հրած է դեր եղբայրակցության մեջ և տագավին դերը իրեն ուսին վրա
ինչ բեռնավորումներ եւ ծառայություններ դրած է, որբեսի ընե իր գործին համար։ Անոնք, որոնք չեն ճաշնար, նազո եղբայրին կամ այստեղ տեսան իրեն առաջին անգամ Հալեբի մեր եղբայրակցության երեց եղբայրներ են, որ իրենց օրով էր, որ մեր եղբայրակցությունը հոգևոր զարթոնք ապրեցավ։ Դեր օրհնե քեզ եղբայր եւ այս օրերուն քու եկեղեցիդ, քու եղբայրակցությանդ կողքին ըլլալը մեզ մեր յուրաքանչյուրին համար քաչալերանք է, օրհնություն է եւ մխիթարանք է հայր։ Եվ այս խոսքերը, որ մեզի փոխանցեցիր սիրելիներ, անգամ եւս յուրաքանչյուրիս մեջ այն փափակը գարտընցնե, որ մենք ապրենք եւ գործենք Տիրոջ համար։ Պողոս Արաքյալ Դիմետրիոսին շատ հորդորներ տվավ։ Եվ այդ հորդորներեն մեկը, որ այն ավանդը, որ մեջդ կա, բահես Սուրբ Հոգիի զորությամբ։ Մեզ մեր յուրաքանչյուրի մեջ Աստված ավանդ մտրած է։ Եվ Աստված կուզե, որ մենք այդ ավանդը, որ մեր մեջն է, որ իր մե արած ենք, մենք անեգա մեր չանքերով, մեր զորությամբ չէ, այլ Սուրբ Հոգիի զորությամբ բահենք։ Եվ այդպեսով մեր կյանքը Աստծո ավելի հաճելի պիտի լա, եւ մեր ծառայությունները սիրելիներ, որպես եղբայրակցություն Աստծո առջև ընդունելի պիտի լա։ Եղբայրը հիշեց այս եղբայրակցության բոլոր ծառայությունները աղոթենք, որ մեր ամեն մեկ ծառայության վրա Սուրբ Հոգին ինքան չի։ Մեր ամեն մեկ ծառայության վրա Սուրբ Հոգիի գնիկը լա, օրհնությունը լա, որպես այդ ծառայության սերմերը որ գցանվի, անոնք բդղաբեր դառնան եւ բդղաբերի Քրիստոսի եկեղեցին։ Գիտեմ, որ երջախումբը բարձրանա։ Եվ այս պահվա մեծ սիրելիներ, խոնարհեցնենք մեր գլուխները։ Խոնարհեցնենք մեր գլուխները եւ աղոթքով շարունակենք աղերսել Տիրոջը, որովհետեւ այստեղ են մեզի մի հաներ, եթե մենք գուլեցունությունը չայնենք, այստեղ են մեզի մի արձագեր, եթե թուն մեզի չորպես, եթե թուն մեզի քու հայտնություններդ չփոխանցես, եթե դու մեզի քո իմաստութենետ իմաստություն չսովեցնես։ Եկենք Սուրբ Հոգին իջնում է ինձ վրա, եւ այս պահվան մեջ քույրս եւ եղբայրս կենտրոնացումդ, աղոթքդ միան քո անձիդ վրա թողնա, քո էությունդ մասին մտածել եւ խնդրել, որ Սուրբ Հոգին այցելեք ես, Սուրբ Հոգին խմբի քեզ իրար։ Sուրբ
սիրելիներ, եւ ինչպես որ երկեցինք մենք այս պահվան մեջ, գադարյալ հավատք, գադարյալ վստահություն ունենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ կենթանի է, Սուրբ Հոգին մեր մեջ քո է, Սուրբ Հոգին այն ավանդն է, այն նվերն է Տիրոջմեն, որ եկած է եւ քու դաջարիդ մեջ կբնակի։ Մեր Սուրբ Հոգին այսօր այս պահվան մեջ ուզե քեզի այցելել, ուզե քեզի նորոգել, ուզե քեզի հաստատել, ուզե քեզի քաչ զինվոր մնել Քրիստոսի համար, ուզե քեզի այլափոխել եւ այս բոլորը գնե, եթե դու դրամատրված ես, եթե դու հանձնված ես, եթե դու գվստահես։ Սուրբ Գիրքը մեզի գվադվիրե եւ սորվեցնե, որ եկեղեցվո երեցները արդոնություն ունին օրդության աղոթք արձակելու։ Եկեղեցվո երեցներում արդոնված է, որպեսզի օրհնեն իրենց քույրերը եւ եղբայրները։ Եվ այս օրերուն սիրելիներ, որպես եղբայրակցության երեցներ, եղբայր Վարդանը, եղբայր Սվինը եւ Անարժանս, եւ ինչու՞ չէ նաեւ եղբայր Նազոն, որ մեր մեջ է Տիրոջ տված արդոնությունով, Տիրոջ տված իշխանությունով, ուզենք սիրելիներ, օրհնության աղոթք կնել, հաստատության աղոթք կնել, նորոգվելու աղոթք կնել, բոլոր անոնք, որոնք կպապակին այս ծրի բարգևը իրենց մեջ արձարծվի, այս ծրի բարգևը իրենց մեջ անգամ միևս փոցավարի, փոխվելու, այլագերբվելու եւ Հիսուսի նմանելու համար։ Մի խնդրեմ երես եղբայրներս, որ առջև կան կանգնին եւ բոլոր անոնք սիրելիներ, որոնք այս պահվան մեջ գուզեն ներգայանալ եղբայրները գաճ աղոթքով, օրհնության աղոթքով, միգուցե երկու բառով, գուզեն յուրաքանչյուրիդ օրհնել, քաչալերել, հաստատել եւ օրհնության աղոթք կնել։